Nun hor եւ որդվո եւ օգուին սրբո, ամեն, սիրելի եղբայրներ եւ քույրեր Իսուս Քրիստոս, նախքան այսօրվա մեր մտածականը սկսելու, ուզեմ մի խոսք մասել մեր հարգելի բարոն Տեսվանին, բարոն Միքայել Մինասյանին, որ այսօր մեր մեջը կգտնվի ընտանիքին հետ եւ մեր անմա բադարակին ներգա գտնվին։ Խորին շնորհակալությունս ձեզի հայտնեմ, նախքան ձեր նամագով եւ բարոն Վարդանի ներգայությամբ երկու շաբաթ առաջ եւ այսօր ալ ձեր ներգայությամբ աղոթելու ենք ձեզի համար, ձեր գործունեության համար եւ անշուշտ մեր հայրենիքին եւ մեր բոլոր ընտանիքներուն, հայ ընտանիքներուն համար Հայաստանի մեջ եւ սպյուրս աշխարհի։ Բարի եկածեք միշտ ձեր դա մեջ, ձեր եկեղեցվո մեջ։ Ինչպես գիտեք, հարգելիներ, անցյալ երեք շաբթի, դեկտեմբեր 8-ին, Սրբազան Քահանայաբեդը հրճագեց այդ դարի ողորմության դարին։ Դարի մեն, որ պիտի դևե 8 դեկտեմբերեն 2015-ին, մինչև 20 նոյեմբեր 2016-ին։ Եվ այս նշանապանը ունենալով ողորմած եղեք, ինչպես որ ձեր երկնավոր հայրն ալ ողորմած է։ Աստված արադ է իր ողորմությամբ։ Ինչ կնշանակե հոբելանական դարի։ Հոբելանականը կհամարվի այն դարին, որուն ընթացքին հնարավոր է մեղքերու անանցնահատուկ տողություն ստանալ։ Առաջին անգամ հոբելանական դարին նշված էր 1300 թվականին, ապա յուրաքանչյուր 50 դարի են մեկ անգամ։ Եվ Սուրբ Բողոս երկրորդ բաբին որոշումով գայացուցած է նշել 25 դարի անգամը հոբելանական դարիմը։ Ալլա Բիոս 11-րդ եւ Ալլա Սուրբ Հովանես Բողոս երկրորդ սրբազան քահանայաբեդները արարդահերթ հոբելանական դարիներ հայտարարեցին Քրիստոսի գյանքին իրատարցություններուն հետ գաված առիթներով, եւ այսօր Ֆրանչիսկոս բաբը իր գարքին 2016 թվականին Սուրբ դարին գհրճագե նշելու համար Վատիկանյան երկրորդ եզերական ժողովի պագման 50-րդ դարետարցը։ Նաեւ ներգա գտնվեցանք Սուրբ Պետրոս դաջարին թուրը թուրին բացման արարողության։ Եկեղեցվոմը թուրը գնշանագե և գխորորտանշե անցքմը, անցքմը տեպի վերանորոգված գյանքիմը, տեպի պրգության, զղջումով և աբաշխարությամբ այս թուրեն անցնելով հավատացյալները գարժանանան մեղքերու կավության և տողության մեծ շնորհքիմը։ Ահա այս է այս տարվա նշանը, որ մեզի պիտի ելա սիրելի հավատացյալներ, ինչպես որ այսօր այլ գարտացինք Սուրբ Ավետարանին, Ուգաս Ավետարանիչին 17-րդ գլուխեն, թե ողորմությունը գսկսի և որ մենք իրար սիրենք, ողորմությունը ավելի լավ գնշվի և որ իրար ներենք։ Եբ երբ հարցուցին Հիսուսին, թե քանի անգամ պիտի ներենք, 70 անգամ 7-ը։ Եվ շատ լավ գիտենք այս թիվը կնշանակե մինչև վերջ, մինչև վերջ պիտի ներենք։ Արդյոք կարողություն ունինք ներելու այսօր այս պայմաններուն, այս աշխարհիս մեջ գտնվողներս,
ուր որ գտեսնենք այլևս ես ասերությունը մեծ դեղ մը գկրավե մեր գյանքի մեջ, սկսյալ մեր եկեղեցիեն մինչև ամենանբզդիկ խրջիտը։ Ուրեմն մեծ բադասխանադվությամը առջև գտնվինք այսօր, նամանավան այս Սուրբ դարին հրճագելու համար, եթե չգարենանք սիրով ապրիլ, բիչի գարենանք ողորմություն ընել, եթե բիչի գարենանք իրարու ներել, բիչի գարենանք ալ նաև օգնել, եւ բոլոր մեր օգնությունները, որ պիտի երթան չկավորներուն, աղքատներուն, պետք ունեցողներուն, եթե մեր սրդեն չելած, չփոխած, եթե ներումով չենք մոտեցած, բարաբի է։ Ուրեմն սիրելիներ, այս մտածումով եւ այս ջիկով մենք պետք է մոտենանք այս Սուրբ դարին։ Սուրբ դարի մենե մեզի համար, ամենուս համար, բոլորս ալ մեղավոր ենք, բոլորս ալ դգար ենք, բոլորս ալ շատ անգամներ տերահավատ գտնվինք մեր խոստումներուն առջև, այո, բայց Աստված մեզի դվավ, որպեսզի գարենանք քով քովի քալով, իրար շնկելով նաև եւ հիշեցնելով, եղբայրը թեթե մեղան չէ, հան թիմանե էր ենք Սեգոր Սուրբ Ավետարանը, մենք շատ անգամներ հագարակը գնենք, եւ որ մեր եղբայրը մեղավոր գտնվի կամ սխալի, ավելի բացահայտորեն գգանչենք եւ բարձր ցայնով կխոսինք անորդեմ, փոխանակով երտալու, հետո խոսելու եւ իրեն ջամփա բերելու։ Ասիկա գարձեմ միդելա մեր ամենան առաջ քայլը, որպեսզի գարենանք տեպի գադարելության, տեպի Աստուծո երթալու, տեպի Աստուծո ողորմությունը հասկանալու, Սուրբ Կահանայաբեդը, Ֆրանցիսկոս Կահանայաբեդը գսե, Աստված չի հոգնիր մեզ ընդունել է եւ մեզ կրգելու։ Մենք ենք, որ շատ անգամներ կովը չենք երտար, մենք ենք, որ շատ անգամներ գհոգնինք իրեն երթալու եւ մեր մեղքերը խոստովանելու։ Ուրեմն ասիգա արիք մենե մեզի համար սիրելիներ, որպեսի ավելի եւս ջիկ տապենք եւ գարենանք իրարու հետ մանավանդ այս շրջանին, Սուրբ ծնունդին, նոր դարվա եւ Հիսուսի հայտնության, մգրդության այս մեծ դոներուն, որպեսի գարենանք ավելի լավ ցևով պատրաստվիլ եւ ընդունիլ Աստուծո մարտեղությունը, Աստված եղավ մարդ, որպեսի մեր մեջը մեր հետը ապրի, որպեսի արավ մեր բոլոր զգացումները, բացի մեղքեն, որպեսի ասե մեզի, ահա, այս է ճանապարհը, որ դու գրնակ Սուրբ լալ, դու գրնակ գադարելության ճամփան բռնել, բայց ես մե գխնդրվի ամեն օրյա խաչը առնել եւ ետևես քալել։ Ասիգա այսօրվա մեր բադկամը, գուզեմ այսօր ձեր հետ նալ աղոթենք մեր սիրելի հայր Գրիգոր Բադիշահին, որ երկու առաջ հիշեց իր 5-րդ ծերնատության դարետարձը։ Մենք իրեն համար այսօր մեր հասարակությամբ, մեր եղբայրներուն ձեր ներկայությամբ իրեն ալ հիշենք մեր բադարակին, որ Աստված իրեն ուժ կարողություն դա, որպեսի գարենա իր առաքելությունը լիուլի գադարել։